մեկնարկում է անհայտ հասցե 2 էքստրեմալ ռեալիթի շոու։ 20 հոգի, որ անզիջում պայքարի են նետվում, 20 հոգի, որ պատրաստ են ամեն ինչի հանուն հաղթանակի։ Երկրորդ եթերաշրջանը սկսված է։ Ալեկնով դեմքո դեպի կետը։ 20 հոգի, որ պատրաստ են զոհաբերության, 20 հոգի, որ փորձում են գտնել ընկերներ ու սակայն բախվում են կեղծիքին ու դավաճանությանը, 20 հոգի, որ ձևանում են, լարվում են, պատերազմում են մեկ նպատակի համար։ Ցակիցներ դեռ չեմ գտել ինձ համար։ Ամեն ինչ անելու եմ, որ հաղթեմ։ Այստեղ ճիշտ ինձ հուշեցին, որ դերասանություն սկիչի էլ ստացվի։ Կարելի է իրանց հետ պայքարել։ Ցուցիչները չեն կարող ինձ համար այնքան էլ մեծ դժվարություններ առաջացնել։ Ինձ պարտություն արժանի մրցակցին կհամարեմ հաղթանակ։ Ամեն դեպքում կարևորը այն է, որ կարևորը մտածողը ցույց տալնա եւ եղեցի։ Տեսնենք ով կլինի հաղթող։ Ամենա էքստրեմալ, ամենա անկանխատեսելի, ամենա վտանգավոր ռեալիթի շոու։ Անհայտ հասցե 2, սեպտեմբերի 14-ից, ժամը 23:30-ին, ATV-ի եթերում, բաց մի թողեք։